Սիրելի հայրենակիցներ, մենք այժմ մոտենում ենք հայ առաքելական եկեղեցու համար պայքարի դուրս եկած քաղաքացուն։ Խնդրում եմ ներկայացեք։ Նաիրա Մխիթարյան։ Կասեք ձեր պայքարը մինչև երբ է շարունակվելու։ Տեսեք, այս պայքարը պիտի շարունակվի այնքան ժամանակ, քանի դեռ Նիկոլը գործում է Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում եւ այնքան ժամանակ, քանի դեռ նա չի դատվել։ Դա էլ է կարևոր հանգամանք։ Նա պիտի դատվի, դատապարտվի ամբողջի համար։ Իսկ ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանի սկսած այս ագրեսիվ արշավը ինչ սպառնալիքներ ունի եւ ինչու է նա պարբերաբար թիրախավորում հայ առաքելական եկեղեցին։ Ես խնդրում եմ մի ասեք սկսած արշավը, նա նոր չի սկսել այս արշավը, այն օրվանից սկսած, երբ որ նա ՀՀ վարչապետ է, կեղծ հեղափոխությունից սկսած, սա Հայաստանի ոնց որ կործանման, Հայաստանի ողնաշարի ջարդման ակցիա է, որը որ նա իրականացում է համապատասխան հրահանգներ ունենալով իր տերերից, Ադրբեջանից եւ Թուրքիայից, եւ հիմա պարզապես նոր թափ է առնում, որովհետեւ ժամանակն է հասել հարվածելու մեր ազգպահող հիմնական հիմնասյանը, եւ նա կացինը առած հարվածում է այդ հիմնասյանը։ Նոր թափ է առել պարզապես, չի սկսվել։ Եվ ինչ կոչ ունեք ձեր հայրենակիցներին։ Ես իմ կոչը բոլոր հայերին է, նախ ՀՀ քաղաքացիների մասին չի միայն խոսքը, այսօր այդ մասին էլ էի մտածում, որ որտեղ է մեր սփյուռքը, ինչ է անում, երբ որ հայությունը, երբ որ ջարդվում է, երբ որ խնդիր կա ընդհանրապես ոչնչացնելու հայ տեսակը, ինչ ենք անում մենք, օրինակ ինչ մեր ամբողջ պոտենցիալը սփյուռքի այժմ պիտի լծված լիներ հայրենիք այս օրհասական վտանգից ազատելուն, կոչս բոլորին է, ամեն աշխարհի սկսած Հայաստանի կենտրոնից միջև աշխարհի յուրաքանչյուր ծայրը գտնվող հային, ուշքի եկեք, մենք հայրենիք ենք կորցնում։ Եվ նաև եւս մի բան էլ, հայրենիքն ու հայրենասիրությունը դա զուտ պաթետիկ կոչերը չեն, չկասկածելով անկեղծությանը, չկասկածելով հայրենանվիրումին, բայց ամեն դեպքում, երբ որ կրակը վառված է, երբ որ ջարդվում է հայրենիքի ողնաշարը, հայրենասիրությունը դա կասկադը լցնել ազգային պարերով չի, դա չի։ Հայրենասիրությունը արևմտյան Հայաստանից տխուր այցելել արևմտյան Հայաստան եւ տխուր սրտաճմլի գրառումներ անելով չի, այժմ հայրենասիրությունը կործանվող հայրենիքը փրկելն է։ Հայոց գերագույն գլխավոր խորհուրդը հանդես էր եկել հայտարարությամբ, որտեղ դատապարտում էր Նիկոլ Փաշինյանի այս բոլոր խոսույթները եւ հայոց եկեղեցու դեմ շարունակվող արշավը։ Ինչ է կարծում, արդյոք այս հայտարարությունը բավարար էր, թե իրոք հայ առաքելական եկեղեցին պետք է սահմանի մեծագույն պատիժը, այսինքն նզովքը։ Տեսեք, հայ առաքելական եկեղեցին տալիս է գաղափարական գնահատականը այս ամբողջին, այնուհետև ես որպես հայ, որպես քրիստոնյա, որպես ազգային արժեքները դավանող անձ, իմ խնդիրն է եւ յուրաքանչյուրի խնդիրն է, յուրաքանչյուրը որ իրեն նույնականացնում է որպես հայ եւ քրիստոնյա, ոտքի կանգնելու եւ պայքարելու։ Նզովելը բնականաբար, նզովում են Նիկոլին անգամ մեր ամբողջ քրիստոնեական գծի բոլոր սրբերը տեսնում եք, նզովք են դուրս եկել իրեն համապատասխան արարքին գնահատական տալու։ Շնորհակալ եմ։